பாலே போலோரின் பாரி ஏரே கோவலி சீஸ் ஜெயதீஷ் பேஸ் மிஸ் டாவித் நயேவ் வார்த்தான மென் கஹாங்க இஷ் டாவித் ஃப்ரீ ஃபயர் ஏவ் ஹாகாலுவேங்க ரெஜிங் Եկեք խաղանք ատրիադ ատրիադ տենանք իմ ընկերներից ով կմտնի աշկից ոչ մեկը հա իմ ընկերն էլ այդի իմ ընկերը եկավ լավ այսքանով խաղանք սխմի արա դուրա գալ լավ լավ արդեն լավ ե վсё սխմի Ես սկսում եմ երկու օքանոց ունեմ դավի Չէ, sense Ինչպես նկատեցիք, իմ դավի խաղացողներն ունեն դաշտ Բարձր խոսա, բարձր Ինչ կորալով Տենանք ես անգամ առաջին տեղով ալնելու ո Ես կտվում եմ, որ լինելու եմ ես։ Ինչի չի թվում, որ դու կլնես։ Երեխություն, որ ինքը սենց ցածր է խոսում, ու այդ իրա ձեր, ինքը մի քիչ վախում է, էլի բարձր խոսա։ Դավո, Ես նոր տեսա մի հատ խաղացող, որը իմ ու քո շոյից էր դրել։ Ես էլ տեսա իմ դեմն էր կայնած։ Ա հերիքա շշովս խաղաս։ Հայգելի ժողովուրդ ես վարդան է, ոնց երեխա լինի, բանի հետ շշիս հետ է խաղում։ Ոնց էդ բացու փագում է։ Մենք չմտածեք, որ մենք եղբայրներ ենք, մենք ուղղակի ընկերներ ենք։ Ուրտեղ դրնենք։ Ես ու Վարդանը կթռնենք Բրազիլիա, եթե թռնի Վարդը։ Այդ թռի։ Ներեղություն էլ ես Վարդանը մի քիչ նեղացել ա, որ տենց բան ասեցի։ Երեխան է, ես ուղղակի իրան ձեր էի անում։ Բարձր խոսա։ Երեխեքը ոչ պիտի լսեն, արա։ Քո դու դեբիլ չես, արա։ Դեբիլ։ Ուրեմն ես պոնչ չես հարավ ումս կլաբի։ Երեխաներ, հələ դուք մեզի կգրեք թե ինչ նկարենք։ Ձեզ ինչ դուր գա, մենք կսկսենք նկարել։ Ինչ նկարենք, օրինակ FIFA Mobile։ Նաև կարող ենք ինչ են կարող։ Կարանք չնկարենք, այնպես օրակ։ Մոտ մարդ կար երեխաներ, նա մոտիկացեմ, ես նրա բոքսը խփեցի։ Երեխաներ, ես Վարդանին այսօր ես կսարքեմ իր ալիքը։ Կսարքեմ իր ալիքը, որ ինքն է կարողանա վիդեո անի։ Երեխաներ, ես ունեմ գրոզա։ Վախ դու ինչ համբալ ես։ Բայց մոտս երկու հատ մարդ կա։ Ես չեմ կարող գալ, Դավիթ։ Մոտով զգացես մեռնում ես։ Մեկի սպանեցի արի վրդ։ Վրդո, աղաչում եմ։ Ես չեմ կարող։ Չգիտեմ մեկին ոնց գրանատով գցի։ Ներեղություն էլի մեկին գրանատով գցի ես նրա։ Վայ Վարդան ջան, գնա մոտս։ Նայեք ինչ դուրակություն է անում։ Ու՞ր է մոտիդ գրոզեն, արա։ Հո, ու՞ր է, գնա հենց այդ տեղը ցույց տու ինձի։ Ցույց տուեք։ Ապա ցույցները լվեք այն։ Օրը ճիշտ է, գրոզան։ Նայեք Վարդանը դեպիլիցիան անում եւ գրոզան չի վեկալում։ Տեսա։ Ո՞տեմ ինքը դուպոյա։ Գրոզան մամա բաթն է։ Ինչի՞։ Ինձ չի գալ։ Բաց են խոսա, ո՞նց պետք է ժողովուրդը լսի։ Չի լսի քիչ անգամ։
ուչունելի, ուղակի միչ խոսալ չգիտի վրթան։ Այ ինչ անեմ։ Ես սա կմտածեմ ինչ նկարենք հետո, բաժանորդներ ջան։ Ուո, գիտիս լավ կարագիր։ Խոսա՞ը։ Հայելի ժողովուրդ, աշկիս Վարդանը մտելա խաղ, հա՞։ Նուբա, նուբա։ Հասի դրան հայավրի բարի արա։ Եթե հավաքենք 100 բաժանորդ, ես Վարդանը ցույց կտամ, այսի Վարդանը ցույց կտայ իրական դեմքը, եթե էլ ես ցույց կտամ, որովհետև ես չեմ ցույց գնա տակը երկուսին է խփի։ Սկարը տեղը արա գենի, սկարը տեղը դրաբավի կա, այնպես որը կա մյուս վեկալ արակ։ Որ մեկի մեն, որ կանաս, կամ դրաբավի կա։ Չէ։ Դրաբավի կա, որ ավը, ավը։ Հա։ Ոտը դրաբավի կա ավը լավա կրակում։ Մո շակ մոտիկիս ռաբավիկը լավնա, բայց իմ համար այնպես օրքը դզնա։ Ախես ցածը խոսում ո՞ր։ Ցածը չեմ խոսում։ Իմ մոտ վատը։ Ես բացն եմ խոսում, եւի քո մոտ ցածը ալեսում։ Երեխաներ, ասա ընկերները մեն լոխ են։ Ամենաառաջինը իրանք են մեր։ Ուտեին թերև որ մեր ընկերները։ Մենի բրազիլիա։ Ադամալը մերան, մենք պլո են։ Հասի վրեն այնպես օրիքով, արակ։ Տան մետ որելն ես վատա։ Ինչ ես անում։ Դաբի վաճերա, պիստոլետը խփի։ Պատրոն չունել։ Չոքասել ես, դավա գնա դաբի վաճարա։ Մոտը տելի մարդկաշտուշ, հետևը։ Հետևը։ Մտի տան մեջ առակ։ Եկավ։ Պախկվի տան մեջ։ Ու առակ ապճեք առա։ Ապճեք չում։ Ստում մորդ մորստում մեջ։ Ոայ քո։ Հետ ո՞նց։ Լոբ է ո՞նց։ Լավ ժող ջան, մի հատ է խաղանք ու վերջ, հա։ Ո՞տե մենք էլ ենք երեխա ուզում։ Երեխաներ տեսակ իմ խաղը։ Շատ լավն է։ Եթե օ ձեզ ինչ է թվում, ով ավելի լավ խաղում, ես թե Վարդանը։ Գրեք դուք։ Գրեք կոմենտներում։ Գրեք, գրեք պլյուս եթե ես, գրեք մինուս եթե Վարդանը։ Չէ, գրեք
եթե դ դա դավոյնն է, իսկ եթե վ դա Վարդանինն է։ Ես երեխաներ, ես արդեն փոխվա 52 level։ Իսկ ես այսօր փոխվել եմ ու level եմ, առաջ եմ նայեմ, մի ոպը նայեմ, տղեք։ Եվ նա ունի, նա 44-րդ level-ն է։ Ես դուբ եմ։ Ալավ նուկ չեմ։ Լավ, սխմի։ Սաքոն որ level-ը։ Սպասինայ։ Մի ոպե, ժողջ ջան։ Ես անենք Սարքիսի իր ախպերը որ level-ը։ Դրուզիա։ Իմ ախպերը 57-րդ level-ը։ Վայ քու արա։ Սոսխմեցինք։ Ատրիադա։ Այո։ Երեխաներ, եթե ուզում եք ես YouTube-ում ասես լավ խաղամ, գրե պատպիսություն վնաշ կանա։ Հաշանորդը գրվեք մեր ալիքին, ուղղակի ուզում եմ ու դրեք լայքեր, ոտակ Վարդանն և Ռուսեն լեզենի այս մի ոնց է կատում Շան հետ ընկերությունից, այնքան հեռուը։ Առաջ տեղ տեսել ես ո՞վ։ Հայ, ապքան է։ Հայ, ինչ Ուրի իմացեին խաղթողություն։ Իստը մեր մոտ մաստեր անգել։ Հեսա, հեսա։ Հետևըտ նայի ես եմ։ Գխակը մաստեր էր։ Հետի մենակ մաստերն էլ են ունենում։ Ասը ապացուցեմ, ոտև ընդե գրա չես կարա հետի վեկալ ես, մենակ մաստեր պտի լնես, որ նոր կարենաս։ Երեխաներ, եթե ուզում եք մեզ դրուզիա դաբավից անեք, խնդրում եմ դրեք լայքեր և գրեք ձեր անունները ներքևում, այլ ճիշտ ID-ներդ գրեք ներք չատում, ես կփորձեմ բոլորին դաբավիճանեմ։ Դասին հետևից։ Բրազիլիա։ Չէ, դորշին մոտ ուղացում։ Չէ, բոլորը Բրազիլիա են չրում։ Չէ, Բրազիլիա իմ մոտ։ Հա, լավ։ Երեխաներ, ես թռնում եմ Վարդանի հետ, որովհետև ինքը վախում է։ Չեմ վախում։ Երեխաներ, գիտեք չէ, որ Վարդանի ոտը շունն է կծել, ինքը վիրավոր է, բայց ես եկա և իրեն փրկեցի, որովհետև շունը արձակվել է տասան է։ Բայց լուրջ, լավ էի կատակ եմ անում, բայց շունը լուրջ ոտը կծել է։ Աշկի շաներ պինի սնով, ես խաղում եմ նորմալ։ Հա, որ գալիս են դեմս, որ գալիս են մոտս պիստալետով, սենց վրաս գախին եմ տալիս։ Հիմա պետք եմ ես նորմալ հրացան մեր։ Ինձ է պետք է գոնե հրացան։ Սենքով։ Չէ, խմհուտ։ Սատով երեկ տեղելի բրոնը։ Չգիտեմ։ Նա մոտը։ Այսը։ Մեր ընգերը երվին ու բար երկան էր։ Մեր ընգել նուբը սպանց։ Ուրիշն է նուբ։ Ելի նուբ։ Դենամ դու ինչ ունես։ Երեխաներ, մենք պտի պրոների նման խաղանք, որ ռեյտինգներս բարձրացնենք, ներեղությունների, որ մատը սա կպնում։ Ակնիկ պրակել տեղում ուզիշ տեղա դրե, մեկ մի խարնում է։ Առաջ լևը չունք են վեր է։ Պլուշիչ էլ։ Առաջ լևը ուզիմի հետ ադավով։ Ասկացա։ Սա մեր են գերոչը կտքում։ Ուել օգնի։
kāpēc var vīrīgies žaba, ne, lai tā ne to kādā. Ej! Ar urtarī, eļi kāpēc mēs. Kādīm! Kālisā. Vīrīgies kāpēc man tas orkīm. Izvēlgni. Čī? Skārā man tas orkīm, skārā tas orkīm. Да, вен там я вот хожу. Короче, я вот так вот пока мой. Да, вот. Чем я люблю? Плохо. Ոտև կյանք չոլ կողա։ Հան ալ այդ դում է ես խպում։ Արվ ոտնում է տրամ։ Ես ես անգիր բարձը զանգիր չում բեղում է։ Հել կարձը կարում։ Հել արձը կարում։ Չուն եմ։ Երեխ անգիր երեպի ընգիրն է։ Երկամ ընգիր Տենակ ինչ ալնելու, տենակ ինչ ալինելու։ Արա, բրատան պատրոն, է պատրոն, ապճեչկա դու, ապճեչկա։ Արա հելի պատրոն ես։ Չէ։ Արա հելի բան արա, չուկա, ստե ապճեք չկա։ Միշ գիտե։ Կոտով նայեցին ոտ։ Մատ։ Դուրդքի գայոս պայտքում։ Ինգյորդ սան ինչ ա դա։ Հան։ Ինգյորդ կան ինչ ա։ Չկի դա։ Բլակին հեսպրա ավլան։ Ալան դավ ձոլ ջոգակ ու ինձ ապտեք պտի տավ։ Երեխաներ հիննա գայիս է ոնց ոչը։ Հավո գնա որ են։ Ուրա։ Այն դե ամարդը ինչպես էին է, տեսար։ Հապին պիստալետով, դավիտ պիստալետով են, մեկ պիստալետով պտեց, երխաներով ես իրում անում ուսում չել, ուրոտ, չի մեր, չի մեր ներողություն, չի մեր չորսետա, ես եմ են, մենք ենք ենք խաղում, Մեր վիդյոն շատ-շատ ձգձգվեց, դրեք լայքեր, բաժանորդագրվեք մեր ալիքին, ձեր հետ եղել էին Դավիթը և Վարդանը, ստե, մի դոպե, ներողություն զող, ստե, ստե,